Բավականին հավասարակշիռ ընդամենը ինքը ասաց, որ ի գիտությունը ընդունում ձեր բերված պայմանավորվածությունը, բայց միաժամանակ շեշտեց, որ տարածաշրջանում կայունության ապահովման համար պետք է տարածաշրջանի բոլոր երկրների կեցվածքը, այսինքն սա Հայաստանի, Ադրբեջանի կամ Ադրբեջանի ռազմաքաղաքական դաշինք Թուրքիայի խնդիրը չէ։ Չեն ողջունել այս տարածաշրջանում լրջագույն շահեր ունեցող երկրներից Ռուսաստանը, Հնդկաստանը, Չինաստանի Ժողովրդական Հանրապետությունը, ինչու, որտեղ իրենք հրաշալի հասկանում են, այս տարածքների զիջումը մեծ հաշվով ցամաքային սահման է բացելու բրիտանա-թուրքական Թուրանի համար, սա է նպատակը։ Եվ եթե հիմա մենք զիջում ենք տարածքներ, առայժմ Ադրբեջանը ռազմական գործողություն չի սկսի, նա նաև գյուղեր և տարածքներ է վերցնելու, փորձելու է վերցնել Գեղարքունիքի մարզից, Սյունիքի մարզից, Նախիջևանի հարակից շրջաններից, Արարատի մարզից, վերցնելու է բոլոր կարևորագույն բարձունքները։ Գիտեք, սա այն պատմության նման է, երբ ոչխարները գայլերի գայթակղություններին ենթարկվելով փորձում են պայքարել պահապան շների դեմ։ Հիմա դուրս է դրվում այն անվտանգության երաշխիքները, իրականում փորձ է արվում, որը Հայաստանը պահում է Թուրքիայի, Հայաստանը պահում է Իրանի, ինչու՞ չէ նաև Ադրբեջանի դեմ։ Այստեղ խնդիրը Ռուսաստանի ռազմական ներկայությունը ամբողջովին դուրս դնելն է։ Որ պահին դա դրվում է դուրս, Ադրբեջանը այս ընթացքում տարածքների զիջման պատրվակով վերցնում է առավելագույն հարմար դիրքեր հայ-ադրբեջանական սահմանի կամ շփման գծի ամբողջ երկայնքով, որից հետո ճիշտ պահին աշխարհակահական ճիշտ իրավիճակում նա վստահաբար կարող է անցնել հարձակման։ Ինչ է, Ալիևը հետ է կանգնել իր այն գնահատականից և այն մտքից, որ Հայաստանը ամբողջովին դա Ադրբեջան է, որ Երևանը իրենց պատմական հայրենիքի մի մասն է, իհարկե հետ չի կանգնել։ Այդ դեպքում ո՞րն է երաշխիքը, որ այս սահմանները, բարձունքները մենք հանձնելով Ադրբեջանը ռազմական գործողություն չի սկսի մեր դեմ։ Չկա նման երաշխիք, եթե այստեղից դուրս դրվի մեր դաշնակից երկրի ռազմական ներկայությունը, որ պահին դուրս է դրվում, Ադրբեջանն այլևս որևիցե ձևով խանգարող գործում չկա։ Ինչու ենք մենք ընդդիմանում այս տարածքները զիջելուն, որտեղ մենք այստեղ պայստազորի սպաներ կան, որոնք պատերազմի մասնակիցներ են, որոնք հրաշալի պատկերացնում են, ինչ ասել է հանձնել բարձունքներ, հանձնել պաշտպանական բնագիծ, այսինքն Ադրբեջանի զինված ուժերին հնարություն է տրվում անխոչ դոտ անարգել կերպով վերցնել ցանկացած տարածք Հայաստանից, սա է նախապատրաստվում։ Եվ սրա դեմ առնելու մի ձև կա, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կոշտ կեցվածքը այս զիջողական քաղաքականությանը, եթե ոչ, մեր սերունդները մեզ կգնահատեն այնպես, երբ որ մենք իրենց համար հայրենիք չթողենք, ինչպես այսօր Մայրաթորի ներկայացուցիչը գնահատեց բոլոր նրանց, ովքեր փորձում են մեզանից խլել մեր պատմական հիշողությունը, խաչքաշել ցեղասպանության վրա, հարվածել ընտանիքին, դրա համար մեզանից յուրաքանչյուրից կախված է, մեզանից յուրաքանչյուրից մեր քայլը, մեր կեցվածքը կարող է նաև իրականության վրա էապես ազդել։ Անտարբերությունը մոտ է մահվան, եթե մեր ժողովրդը անտարբեր է, հաշվեք, գործնականում ֆիզիկապես մենք կանք, բայց գործի առումով մահացած ենք, ուստի և չի կարելի լռել, չի կարելի որից է կեցված չդրսևորել։ Այս մարդիկ անհրաժեշտության դեպքում ճամպրուկները կապելու են և ճողոպնելու են, իհարկե այդ ինքնաթիռի մեջ շատերի տեղ չի լինի, և թող իրենք հիշեն, թե Աֆղանստանից փախչելուց ինչպես էին անիվներից կախվում, բայց այստեղ դա որևիցե մխիթարանք չի մեզ, մենք հայրենիք ենք կորցնելու։ Այն տարածքը, որը մեր պապերի արյան գնով է նվաճվել, այն տարածքը, որ մեր համար սրբազան է, այն տարածքը, որ դարեր շարունակ հազարամյակներով երկրի դրախտավար եղել, հետաբար նորից ես դիում եմ մեզ լսողներին, հորդորում եմ, կեցված դրսևորեք, չի կարելի անտարբեր լինել։
անտարբերությունը մոտ է մահվան։ Ուստի մեզանից յուրաքանչյուրի ամեն մեկի քայլիս, այդ թվում նաև կանգնած ոստիկաններին, որտեղ իրենք ևս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, իրենք ևս պետք է լսեն, իրենք ևս հասկանան, որ այս վտանգը չի շրջանցելու նրանց, ովքեր համազգեստ են գրում։ Այստեղ կանգնած քաղաքացական հագուստով շատերս նախկինում զինվորականներ են եղել, բարձրաշան զինվորականներ, որոնք հայրենիք են պահել, որոնք գիտեն հայրենիքի գինը, մենք երբեք չենք ուրանալու այն թափվածարյունը եւ մեր ընկերները, որոնք որ զոհվեցին այդ հայրենիքը պահելուց։ Այսօր Հայաստանում գնում է ուրացման գործընթաց, այս մարդու վախը բռնել են, այս մարդուն քշել են անկյուն եւ պահանջում են եւ ստանում են այն, ինչ ցանկանում են։ Եկեք այդ վախը, եթե վախի խնդիրն է, վախը մենք բռնենք, թույլ չտանք օտարը սրա վախը բռնի։ Այսքանը հիմա բարոս